Լիբանանի հայոց թեմի առաջնորդ Քեղամ արքեպիսկոպոս Խաչերյանի հեղինակած թեմի երրորդ աշխարհ քրքի շնորհանդեսին ներգային մեծ թիվով պաշտոնական հյուրեր, մտավորականներ, հոգևորականներ, արվեստագետներ եւ հոց բազմություն։ Շնորհանդեսի առաջին խոսքը արդասանեց աշխատանքի նախարար Աբրահամ Դեդեյան, որ նշեց, թե այս քրքը Աստուծո նկատմամբ սիրո եւ ծառայության արդահայտությունն է եւ հագարակ ворձավալով փոքր է, սակայն փոխանցագությամբ ունի խոր իմաստներ եւ պատկամներ։ Երկրորդ խոսք առնողներ դոկտոր Սուհել Մատարը, որ հայտնեց, թե Քաղամ արքեպիսկոպոս Խաչերյանի այս գործը ընկերության մեջ գտնվող հորի հոսանքներուն թեմ կստեղծե խաղաղության և համերաշխության մթնոլորտ, որ գանչադե միջավայրի ապառողջ պայմաններ են։ Օրվան երրորդ պատգամը ուղեց Փանաստեց Ժոզեֆ Աբիդահեր, որը սա վարաճնորդ սրբազան հայրը իր քրքի մեջ հանդիսացած է երկու աշխարհներու միջև գամուրջը եւ իր կորձին հերոսները մարդ անհատներ են։ Անհույս հայտնեց, որ սրբազան հայրը շարունակ է հոգևոր քրքերու ռադարագության իր աշխատանքը։ Գեղարվեստական հայդակրով ելույթ ունեցավ լիբանանցի արվեստագետ Շարբել Ռոհանը, որ մեծ խոսքերով նախկին նախարար Դմյանոս Խատտար, որ մեծապես կնահատեց լիբանայության ներգայությունը լիբանանի մեջ, նշելով, որ լիբանահայությունը միացնող ուժ մնե, որ գծարայի երկրի հզորացման։ Խատտար հայտնեց, որ Քեղամ արքեպիսկոպոս Խաչերյանի այս գործը դասերակցական բնույթ ունի, որ հոգեպես կզորացնե մարդ արարածը թեմ հանդիման կանգնելու համար բոլոր դժվարություններուն։ Հանդիսության ավարտին շնորհակալական խոսք ուղեց քրքի հեղինակ Քեղամ արքեպիսկոպոս Խաչերյան։ Առաջնորդ սրբազան հայրը շնորհակալություն հայտնեց բոլորանոց, որոնք նյութաբես եւ բարոյաբես նեցուկ կանգնեցան այս գործի աջակցության։ Աբագադարվեցավ քրքի ավանդական կինեցոնի արարողությունը, որ մեծ տեղ ունեցավ հյուրասիրություն։